Ցուց սպրիու, what's good? Դա Darc-ը կապի, նո, զարեն, նո, լյովը։ Բարև բոլորին։ Այո, ու մենք այսօր ժողովրդս հիվանդ ենք։ Nice. Դուսս։ Կարճ ժողովրդս խաղում ենք, տեղ էս խաղի անունը ի՞նչ է, բաբշե, կասեք։ Նո, օնոքյան։ Զոմբի, հա։ Ոշմ։ COVID-19։ Հա, ինչ որ մեկը ժողովրդս մեզնից 3-ից։ Մեկը COVID-ով ավարակվում, պետք է գնա մյուսների վրա փռշտա։ Ճոգիկ։ Ու դուսս ապա ինձ տվեց Ender-ի աշկեսի, չա, Black A։ Ու լյովը մեր հիվանդնա։ Okay, կան։ Այո, ոչմ լյովը մի հատ կապավ ինձ, ես հիվանդանում եմ, զարին եմ հիվանդացնում ու տենց մի հատ հիվանդ ավիրեցնե։ Չհասցրեց ասեմ։ Չհասցրեցի ասեմ։ Ահա, այսքան Ender Pearl-ը գցում ես բան անում, դզեց։ Так, կարոջ շորտս եկե առաջ խաղա բուլկի ոճակ, ես լյովը զարի վրա փրեշտան։ Հա, ես իմի ամենալավենա, որ ավագանստում։ Հա, չէ, դու մենք մի շորտս զարի վրան փրշտենք։ Փրշտենք։ Դա կարոջ զարը ենքոմ նավանջ ջոգի, ի 4 հատ քարտա, 4-ում է խաղալու ենք։ Խաղա տևում է 4 րոպե ու ես էլի այդ աշկիզ եկալացի զար։ Ես էլի լյովին տեսա ուղացա։ Ուր ես դու զարը։ Ժվստում ես աբեր։ Ապենց փոշ։ Այո, ես լյովին տեսնում։ Ապես աշկիզ լիանաներով ծապանա, պատի վրա էլ է։ Ինչ շագում դու ինձ մոտիկ ես, պրոստը տերում եմ։ Հա, քիչ ժառա, բուլկ, արա հես էսի չտեղը։ Զար բարև։ Որո՞։ Մեսկով եմ գայնա, չէ՞ մարդ ես։ Դզես, դզես, կարոչ է ապես, այո։ Քելը կետանք մեջ դաշտը փոխեմ։ Ա, նենքոմ, նա լավ, մի հատ սխմեք։ Ես փոխեմ։ Արա, բայց 4 րոպեն քիչ չի։ Է, շատ չի։ 3 րոպե դնենք յանի։ Բուլկեն արա, դզես։ Սա, օ, էսի, էսի կամիս է աշխատում ապես։ Նե, ոնց։ Անկամ սխում ես նոր ինքը աշխատում։ Սեդե վրժաղորդս։ Այո, տաքս։ Ա, ստեպ ներքև ներապ է այդ բանը անտերը։ Ես էթա մեր դրա մոտ կայն եմ։ Կերք, եթե գտնենք շատ լավ կլնի ժողովուրդս։ Այդի կարոչի մատի գա բան, ինչ ասես կարա, դա այդի գործիքներն է, նու չիստը բան այն, որ հավես ինչ-որ եսի մինչ, չգիտեմ դաժ ինչ կարամ ասեմ։ Ոչ կայֆա, տան վրա չես կարա։ Ապե հա, ես է ջոգը, տան վրա չես կարում։ Եվ ինֆեկցիոնի հիվանդը դառնում։ Դարք, ինտես ես մերսի։ Այո, դակ, ես գալիս եմ պրշտամ, ես հիվանդ եմ։ Լավ է լիցակ։ Լավ։ Սկուրկը հայիտ մեջի անջտի։ Այո, դա զում ա, բայց… Դակ, սկուրկը հայերի խոսալ է ինձ զում ա։ Հը? Ապեք… Լավ։ Ասը, ես ուսը մնում ասը։ Ցասակ ջան, ես եթե նույն պահին չեմ ասում միտքը ինքնորոմը։ Աղջի, ապես։ Ես շախտայում եմ, սակ։ Մերսի Լևոն, իսկ դուք զարը։ Ես էլ եմ քարերի մեջ։ Բարզա, լյովը քարանձավում է, այ զարը, զարը քարանձավում է։ Զա, զար, մենք այդ քարանձավի տեղը գիտենք։ Ինքը տան մոտ է, ուզում է տուն պարկուրանը ի՞նչ չստացվեց, բան, ճիշտ եմ։ Բարև կյանք։ Это Дмир прогнил и не осталось ничего. Nice. Ара շատ հավես խաղա ժողովրդս։ Այո, բայց մենակ չեք մորանում ախպեր, դնեք լայք ու բաժանորդագրվեք մեր ալիքներին։ Դնեք դիմակ։ Ու կրեք դիմակ, հա, որ հանկարծ հիվանդանաք, ախպեր ջան։ Դաս ժողովրդս։ Բայց արդեն, ապեմ լուրջ եմ ասում, ուրեթում ես դիմակով սխվրետ ես, ցարս նայում ես մենք։ Հիվանդը։ Ապես սնոուբոլը ինչ էր անում։ Ապեց զոն եմ արդ չգիրը։ Լուսավոր մակ ես, լուսավոր հայաց։ Որո հիսա, հիսա, խպեցի տերևաց տեյա, բուլկին, արա։ Արա։ Արա կոս ես արա։ Ապեց սնոուբոլը սպիտակացրեց ես մեղջունամ, դյոզը ջորդս։ Չի ծիկի, բայց լավ տեղ էր լավ կստացեմ, այդամ կարտան փոխեմ ժողովուրդս, այդ գործ ես կանեմ, դա գոլդ մայն է աշխատից ապե դզեց։ Так, հիմա իմ հաշվարկներով ես չեմ ելնելու այդ բանը, այդ կրակածիլը, հա, այսպես ասած դրա համար, դրանք մենք շորցս մի անգամից լավ մանգանք պահկվենք լավ տեղ։ Ապե ես մենակ բան ենք, հա, շախտայի մեջ ենք ոնց ճոգը։ Ահա։ Ուի մութ հա դզեց։ Ապե լույս չկամ այդ լույսերը տվեք։ Այս։ Ու դեսանա։ Ապե որ դու ունես չգաս դա էլի։ Արա բուլկի տեղ են դրանք էր։ Բայց ես ովը ստարտը սխփում է ինքնը։
Լավ, կարը վի մայվ մորացա տեղը։ Նո, գիտեմ որ դեպ, այս տեղը մորացա ոնց են գալի։ Աչ լավ հիշեց սիստեմ ես։ Բայց դու փախածած դա չես հաստատ։ Մութա բան չեմ տենում, բայց քեզ սպասեի։ Օրյո! Օպեսիշ գտա ես։ Ջա չես պատկերացնի ես դաշտում, ինչ լավ տեղ եմ գտել։ Լավ, գերը գտնենք տղեկին գտնենք ժողովուրդս։ Այդպես դեն գործերն նրանք։ Կոնտրոլ ու տեղը ինքան իրան բախկվելու դեր։ Ա, չէ, բայց ասենք էս քարտը մի հատ ենք խաղալու։ Բայց չէ, նա ցարագա տեմ, ժողովուրդս, ես դու մի քանի հատ կխաղանք։ Так, այսի շատ մարդկանցով աշ հավես։ Так. Ապեր ու ռեկ, գոնե մի քիչ։ Մի քիչ, օ, մատի գալն եմ։ Լավ, բարև։ Ուր ես դեր։ Բարև։ Էլի ես քեզ տեսա, հետ արի մի քիչ։ Ուր ես դեր։ Բայց ո՞նց ես մտել։ Ապա դուք փսիխեք ու ռեկ, արա։ Իրա հետ կել մտնենք բախկում ենք։ Մտեղը ծուստուր։ Արա։ Ուր է դարա էտի։ Ուրա բուլկին։ Ետ։ Փախավ արա, արի ստե։ Ստեր, ստեր։ Ի նա դա ծածը։ Ի նա դա փոթի մեջ ուրը մաչի դու։ Արա լավ արա։ Արա զարի, ես քո տեղը լե հրաժարական կտայ։ Դզս։ Էթանք ժողովրդս կարտան փոխենք, այո։ Ոշում ծանոթացնենք ձեզ կարտաներին, հետո լավ կարտը, էսի լավ կարտը էր, խնդալու էր։ Թունսը էլի եկավ, այսքան էլի, վսյո, պրծավա կարտաները։ Էլի թունսը դու ես։ Չէ, ես անգամ ես սեղա, այդ է արդեն զիված ես տակլնի, այդ իսկ էլի լավ չի։ Չվո բրատ, նայս, նայս, ժողովուրդս, լավ տեղ գտա, արա, ուսով եմ աղբերական, ես չլնեմ էլ էդ հիվանդոտը։ Զար չես, ձեզ են ինը ադենի։ Եվ հիվանդ է դարնում, ռեֆաբը։ Ես եմ արա։ Նախ։ Համագից։ Իմ աստես է շոցյան, եթե մի միլիմետր է յանակծում։ Դզեց, ապը մի ես մենակ եմ։ Բայց խաղը հեսա փոխել ենք ժողովրդս, դնենք 3 րոպե, արա տղաբարի շանշ չկա կրելու։ Շատ արագա։ Դրացով էլի ձեր տվեց։ Ամ բուլկին 4-ը դարձրը։ Ամ ձեր տվեց ես, արա։ Օրա տենց մի ռանդոմ բան ան գնել ժողովրդս դե։ Օօ։ Հորա ջու։ Սակո ուր է սակ։ Ուր եմ։ Ուշում դու սակ։ Ապեր։ Բարև սակ։ Արա ես զարին էի նայմ ուզում էի ենք քյորցն էի զարին են է տակից մտավ լովը Team play Team play էլ մի ասա լավ կելեք ժորս Երկու ռոպե ձյած ձյած ռեկ արնում Ապա ես կաղա մոդը փոխենք ապեր Մոդը չէ շատ շնորհակալություն են մի մոդերը ժրմենք գիտենք Ընդե թապանցիկ կա ճոգիչ լրի բուլկի տեղ ենք եզի դրե ժորդս Հուսով եմ ես չեմ լինի, այո, այո, այո Որտև ես նես տեղ եմ պախկը, որստեց մինչը վել եմ խաղակարծը Նու իմը շատ աչիվիդնի տեղա, բայց պրիատնի տեղա ժողովուրդս, այո Եվ ով եմ ես գտնում 4-3 2-1 Ովո Բուլկի է դարնում զարը 9-9 Ովոչ Այո Դուք է ժողովրդը ժամանակ ունեք լայքերը ձեր դնեք մի հատ էլ եմ ասում ծած բաժարթագրվեք մեր ալիքներին ժողովրդը ձորսնց հրաշալի վիդյոներ ձեր համար շատ նկար ենք Այո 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 Ապեջ Զար դու ունես ցելի 1.5 րոպե Զարի հերթը ասավ ամեն ինչ էլի կան սիգնը Զարի հերթին ասեն սա բագերը ֆիքս արած, սարայ։ Մի րոպե մնացել, լավ է։ Այ։ Գտար լովին։ Չէ։ Ես։ Բարև։ Ֆիլես գնացել լովի տեղնական։ Արա դա ասի, չէ՞ պրիատնի տեղը, բայց ապուշ տեղը, բայց տեսար ինձի սպիտակ, այն սպիտակ հետքով։ Հա։ Հենց է կա ինտուիտիվ։ Այո, մեր։ Ապա քարանձավում է լովը, ես գացի։ Ուշտու։ Ուշտու արա։ Ես քեզ տեսա նոր, բայց շատ հեռու էր։ Գրիր։ Չէ, չտեսա։ Տեղը չեմ տեսա։ Ուր էր արա։ Արա, ծառի վրա ոնց որ։ Արա, չի ծառ, չէ, արա, էսի քարանձավի մեջ մտնողը։ Ապա 5 վայրկյան։ Բարի ու
2 րոպեն։ Լավ, հա 3 րոպեն ժողովրդ ստատինը։ Եվ վերջ։ Եվ հաղթեց Լևոնը։ Շնորհավոր, դու առաջին վիրուս փրկողն ես, այո։ Կովիդը հաղթեցի, այո։ Այո։ Հաղթահարեցի։ Հաղթեն կովիդը միասին, ես կարտան էլի թողել, մի փոքի կարտ։ Մի րոպե։ Փոխ չեմ փոխերը։ Այ լալայ։ Ֆունտեր ես ինձ գցել էլի դրան։ Արա, տենասս թե ինչ-որ բուլկի մոմենտ կա թե չէ։ Ցավոք։ Ցակ ինչ ես ասում բուլկի մոմենտ հաստանալով։ Բուլկի մոմենտ, ապե բուլկին իմալիքի թազա նոր բարրից է աննորմալ, այո։ Ինքը յանի նշանակում է կրինջ, չգիտեմ, ժոգի։ Որ բան էլի։ Ապե դե լավ էլի վայ։ Գիճում կամ բարոստ բացատ եւ Երուսով Հիվանդ աննորմալ է դառնում զարը 999։ Եկեք տանկում եմ լավ տեղ գտնում։ Լավ ցենը, լավ։ Ապե քե լավին խփենք։ Կստացի գավերա տղեկ, երեսում վարկենը, որ որոշում է ով պտի դարանա կովիդով իտա։ Այդ էլ է, հա։ Հիկուսուկ ես րոպ ես արային, սան, բար իվանց գթի ու ոնց ուսում ես ու ուսում ես։ Մի լարվի։ Ապել ես մի ամի ծխմեցի լով։ Մեկի օրը դեպի։ Հայես կես դրանով չտես, լով ես ես վարակեն։ Գիտեմ, Դարե սակին ես բուլկի եմ լա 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 Սակոն շախտայում դիլները սակոն ուր կարալնի Հոլա մենք երրորդս 2 րոպե ժամանակ ունեմ Ղարաբաղից բերի Ապի կլնի չասեմ որդեմ Խնդրում եմ էլի Լավ հերթական լավ տեղ ես գտա պահկվելու համար ապա 3 հատ թույն տեղ ունեմ բայց ես ուն բախտը չի բերի Սա տեղը դասասա Ապի լավ ասում եմ կարոչ ես քարանձավում չեմ վերևն եմ Ձո, իստա հերիք հայել ինգեր, ինգ ձել հասկացեք աղպեր Վայցից եմ բալերջեն, միա իմ բալիք Դսեց ես ասեցի Ատով կանաշ գույնով խոտի մեջ է պարգում Հատան կայրա սկինը, հել է իմ սկինը, որ կարաց պարգում Իմ սկինը կարմիր արա, կարմիր ուս Մույն կարտան կելեք Բոխեց կարտան Ես անա այստեղ էլ զարելնելու ու վերջորդսել, մենք չենք կլնել լովի հետ, մենակ զարը մնաց Օրյա, ստեի, չեմ բուլկի մոմենտը գտի, նայ Արջ էլ մենք ստեղ է Չորդս, ստեից պաղ Ախ չի, սպասիլ եմ Ստեից ջոգիր պարկուր ենք անում չորդս Բրիկոր կուզես բրատ, տեց շատ հեղյուր չես հետում, բարև զար Որիշ լա Ահա Իար կողցն արա ցենտրում ենք արա Ապա ռադելը քեզի տեղասող չկա Ֆերդինան Ձեզի միջև 1.5 րոպեն տեղասող չկա Ման եկեք ապե շախտայում եմ Շախտայում եմ Ապա քիք քյորցա Պետից, խալ բանով Նա տուրոդը աշկ օգտագործես, նայս Կենդեր պյորներ է, նայս Հրոշ ուրդս ես կլնեմ են մարդով երկրորդ անգամ կաղթի վիրուսը, նայք ստեսեք Վիճայու Վիրուս Վերուսը Վերուս Որ հավես մինի գեյմ, այնչ ուզում ես ասա Նախիք է դաշը կայլա կարտայի անցում նկարել բան, առանց պարկուր Վերուս, սակոն պարկուրից բանը Թոպալը Ապես, լավ, ասեմ ես որտեղ եմ, որ նոր ծնվեցին, ես ըտեղին շատ մոտիկ եմ, այդ չեմ կարող բացատրեմ, էլի Լավ մի երկի, լավ, ինձ է ավտորսկի պրավայի համար դատելու են Ավտորսկի պրավի չէ, շատ վատ երկի Յուրքում են կամագը, հրովարա լավ չեք դուք ես, ի՞ չեք ես, նարք ես մի շապատով բան Կորի գնա Ապեր չեք գտնում ինձի Արա ասում եմ էստեղը պարկուրով պտի մտնես ճոգիր Ես ինչ ինչ ես Ա, դզեց Չտես այդ Ոյ շլավը Վերևն էր արա, վերևն ապեր Ահեմ, բայց պտի պարկուր անես Պտի պարկուր անեք Որով, 50 վարկյան Ձաց, դավայ Դավայ, տաղիք ես ձեզ հավատում եմ Ապեր ճոգիր, վերև նայելով կայելեք Ջոգեք էլի, ջոգեք, ընդե կանաչներով լիանայա ծիպը սարկած Սսսսիմ, քիպ կողք մեկը կա Վերև արա գնացյարը լավ չեք դու կարել Բայս տե ասա, ասա իչ դզող տեղեր Ես ավելի լավ տեղ գտա Հերիք չի? Չէ, հերիք չի
Դեռ 12 րոպե է վիդեոն, ի՞նչ 14 լևոն դուք խառնում եք։ Կարտան փոխի։ Կարտան հա։ Չէ, նորմալ կարտա է, հերո։ Մնացեք։ 4 րոպե եմ ծախում։ 4 րոպե։ Հիվանդ է 4 րոպե շատ շատ։ Հեսա նայ, այ, նայ, զարը սարկես 4 րոպե, սա ով է բռնողելնելու։ Ես։ Կամ լյովը։ Նայ, հատվի չէ, ինքը չի լնելու բռնող ժողովուրդը, սպրծավ իրանը։ Ապերով ապրնող։ Ոչ մեկ։ Արա ոչ մեկ չգիտի, արա։ Ժամանակը չպրծավ։ Ապսո էսա 5։ Բում։ Եվ։ Եվ։ Արա սիչ 4 րոպե ալնելու ես բռնեմ։ Եկեք ստե արա, բուլկին էր։ Շատ լավ տեղ էր լևոն։ Հելը բազվզը մեջ։ Այստե իմ անգլի ապե, այստե ին է իմ անգլի, որ այստե գայի պախկվի։ Ստե որդ է պտի պախկվի, սախպեր։ Ասաց հել ներսի, լավ չեմ ասի զարին։ Ինչ վեք ալար։ Ապերին իմ հիշու եք եմ, որ մենց լավ տեղ էի գտելով, որ եք էր պատի միջով տվիլ խվի։ Ենտա ջոգել եք ոնց եք մտնել։ Հավարի չէ, մենակ ջոգել ենք ոնց ենք խպում։ Ապսոս ես չհասա այդ տեղի։ Ահա։ Դակ ես ես ամյած սնոուբոլ եմ վեկալում գմ։ Հողերի մեջ ենք, լու, կարելի։ Հա, թե չէ հող չկա էլ իզար։ Ստե մի հատ լիանակ է, դրանով Նայս, նայս։ Նայս։ Հելանք հերթով սաղը լիաննաների վրով հելնենք։ Լիաննաներ ճանկաներ։ Ստուվա սակոստեր, բա։ Սլավ չի արա, կյործնումը։ Սակ, քո հին տեղն է պախկվե, սակ։ Ես չգիտեմ։ Հավարի։ Չգիտեմ, բայց ես հին տեղը չգիտեմ ոնց է։ Ես գիտեմ, ես եկա։ Так, next ժողովուրդս կարոչ սենց այդ մենք։ Ախպես ջան, արա այդ իմ տեղն է, լեգենդարը, թե ով է բալի տարը։ Nice. Բարև զարե։ Ինչ կարտա է, կորել եմ ապեր շախտայում։ Կորել եմ։ Կորել եմ շախտայում։ Ու շամի քեսը գնաց ապա։ Ես ձեզ լրջով ասացի, այտենց երևի սափքի փակվելու իմ տեղը ինչ։ Արա Պարկուր չեմ կարում անեմ ընգեր։ Լյով գնա էլ։ Արա դզեց լյով գոնե ես քեզ օգնեի գնեիր։ Անցար։ Արա այդ էի պախկվեզ արա ասա կայֆը տեղ էր։ Նես։ Գնացինք ժողովուրդս մեր հաջորդ խաղը։ Կարտեզ էլի մի փոխեք թոմնա։ Շումբալա։ Ես մի քան պահկված տեղը։ Ես մեր ինտերը գտնեմ, հետո պահկվեմ, բրատ, ես քեզ ոնց եմ ասկամ, իստումա ես հենց գնամ գտնեմ այդ տեղը, ես եմ բռնողել։ 3 րոպե դարձրեցի։ Ապա դեպի լես։ Արա սակ դու կարող ես բամիա ես մսի։ Խի։ Եթե բամիա, դա ընդհանուր էլի։ Զակայֆ, դա։ Նման ես բամ, ապա ես դա։ Զա կամպանիա։ Ապա հեսա նայեք, ին բախտը չի բերելու նայ։ Հեսա ես եմ Ես այս կամ լրվեմ ստեժով։ Ես բրիկոլներով ես մտնում։ Եվ։ Ես լյովի տեղը գիտեմ ես լիշտը։ Ա, զծ։ Ա, ես լյովի տեղը գիտեմ, ինչ լավ է։ Ոքի շոր ցեսնից վատություն արի տես մանրից։ Так։ Լյով, բայց նեյմները չի երևում աշ։ Օրը լավ, հո դուք բուլկի չե կարա։ Ֆինգակ։ Արա, ցորը արա լյով հելն է սորը։ Ուր է սարա դու։ Ապե որ դուք մութ հանգե։ Ասեք էլի նիկնեյմը սերը։ Այդ չգիտեմ, ինձ թվում է լյովը ստերյանքա, բայց ծտե ոնց է հելը։ Չի դենում ինձ ինգեր քյորես երը։ Որ բայց չեմ ճոգում արա։ Ոնց է լյովը ասենք դե։ Այն է։ Լյով քես կերել են։ Ցակ դե մտամ։ Հետևը տամ։ Ուխտ։ Արա քյորի զայ փոչխար արա։ Արա ես տեսել եի քեզի, կարող գիտես բուլկի։ Լյով բարև լյով։ Ա դու էլի մարդ ես, ես գիտեմ չես եղա սարա։ Արեսի ամենը հավես կարտանը։ Երիք չի։ Արեսես պան։ Մի հատիկ էլ եւ վերջ, մեր վերջին խաղը կլինի հենց այդ նույն դաշտում, 4 րոպե, 5 րոպե դով է ամենաշատը։ Այդ 8 րոպե։ Ե, ապե ձերը կարնում, կարտան ժողովցս մի քիչ վիրուսոտ է էլ է ջոգիր։ Չո ռանդոմ որ կարտան կգնի կգնի։ Օ, չինական էսթետիկա, նայես։ Այս կարտան մեզ 3 հատ փախկում տեղի գիտե մնաց հիշը։ Սա քերիկա հետևից սկսած։ Արես գիտեի զառնա։
Ու քո կյանքը ունես գնա ապրի քո կյանքը։ Լևոն։ Գեկել սաղի վրա։ Չես, չես։ Nice, nice, nice. Դավայ։ Եվ հուսով եմ ես եմ բռնողը։ Ռեֆաբ դա։ Իտալական տեղ բախկվա ու ես դարա բռնող արա։ Գլոբալ ստենաս մի խփելա։ Ես իմ տեղն եմ ուզում գտնեմ որտեղ եմ բախկվել։ Գնաս։ Բարի իրար այդ մանգան գզար։ Զար, ուր ես դու։ Կայիներ զար, կայիներ աշտակ։ Դու հավատամ անորին հրաշքներ լինում են։ Եվ Սեբաստիան Արա սիխիա էլի երկում արա։ Օրո, իս դաշտում կարելի է մյուս անգամ խաղալուս բան անել, ժողովուրդ։ Սկիները փոխել սաղ քարն է։ Արա սուս մնա մի երկայ։ Ոնի ըմպելի կմենք։ Զայսես կկայնենք ժողովուրդս առանց հետևնես առաջ տալու։ Նայս, ես սպիտակ եմ, անցավ։ Մեծա տես նոուբալ որ անես, կարող գտնես։ Սակո դուխ ես անում։ Չէ, չէ, արխան, ես ստուգեցի, անում եմ, ինչ չեմ երևում, բայց լավ է երևում է։ Ահա, բուլկի, տեսել էր։ Հապես զարը գիտեմ ուր են, տան մեջ ես բանով բարձրացավ աստիճան, բայց դուր գներ չգիտեմ։ Որ տան մեջ։ Էդի պրոցեսում էր ապեմ։ Էդի ես էի ապեմ։ Չէ, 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 ես էի։ Պրոցեսում էր, որ ես լավ տա բախվել ու տեղ էի փոխում։ Հա, հա բոշկից լյուքից են գալի։ Լյուքենգ։ Ահ։ Բուլկի դու ներքևն, ապի գայսա վեր այդ փախի, տեսելա փախի զար ես քո կոմից եմ զար փախի տեսելա զար։ Նա հավես չկա։ Դսը ճորցս, այսքանով լյով զարին զրկեց։ Հերոն այ կեղտոտ բոմշ գնաստից, այ բարակված շուն։ Բոմշ, փչացած, բոմշ, բոշա։ Ուր է կարա դուք, չանք ուրիշ կարտեմ է։ Սկապես տե պրոստ կայնել սլայմ ես։ Այն էլ լայմ եմ կեզ ապեր։ Արա դուխ եք կարար էլ գնացեցնից։ Սկապես, արա դեպի ես արա դու արա մարդիկ եք կարա, բարդամ չին էր։ Դու ծեսնի ա, կայո, վերջացրեցինք ժողովուրդս մենք այսօրը մեր խաղային ստումը շատ հավես ստացվեց։ Դրեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք մեր ալիքներին, սխմեք են գազան զանգակը, ասա։ Կարաք ինձ գտնեք, ինձ գտեք նոր պրծնենք։ Քե, վերջացրեցինք։ Քեզ թող գտնեմ բաժանորդները, այո ժողովուրդս, ձեր դաքսը կապերն ու զարնը լավը, այսենց հավես ռեժիմ ժողովուրդս, փականեշ։ Ստացություն։